Չափ գոնե 1% մեկ ավ 1000 բռնությունը, որը կիրառվել է մեր համակարգացու նկատմամբ, սպանությունը կատարվել մեզ նկատմամբ առանց դա կիրառելու չպետք է այստեղից կարողանային հեռանային կառավարության ներկայացուցիչները եւ առաջարկում հաջորդ ակցիան անել դա այդպես փաստացի Հովանդակալից բայց հովանդակալից եթե խոսացող կա խնդրեմ կարճ որտեղ առաջարկ եղավ շատ կարճ ընդամենը հասկանանք ինչա կատարում վերլուծենք որ պատկերացնենք հաջորդ անգամ ինչ եղեք ունենա հաջորդ անգամ խնդրեմ ով է ուզում տվեք ծովին արկակայիներ բայց որ տեսնենք Իմ հարցս է, արդյոք մեր թիրախը կառավարությունն է, Տիգրան Սարգսյանը ով է վաբշե, ներողություն եմ խնդրում, արդյոք ինքը որևէ իշխանություն ունի զինված ուժերի և իրավապահ մարմինների վրա, կարծում եմ որ ոչ, նույնիսկ Սեյրան Օհանյանը լինելով պաշտպանության նախարար առանձնապես իշխանություն չունի զորքերի վրա, թեև ի պաշտոնը պարտավոր է իշխանություն ունենալ, հա? Այսօր կարծեմ խոսելուց մի անգամ արդեն ասել եմ, որ այսօր երբ որ ես իրենց մեղադրում էի անպատասխանատվության անգործունակության մեջ, Սեյրան Օհանյանը եւ նրա տեղակալը պնդում էին, որ իրենք մեղք չունեն, որ ճիշտ է զինվորական ռազմական ոստիկանությունը եւ քննչական ծառայությունը պաշտպանության նախարարության ստորաբաժանումներ են, բայց իրավական վերահսկողությունը իրականացնում է դատախազությունը։ Գլխավոր դատախազը ունի զինվորական գծով տեղակալ զինվորական դատախազ Գևորգ Կոստանյանը, որը ի դեպ նաև Եվրոպական դատարանում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչն է, մի շահագրգիռ կողմ, որ զինվորական գործերը կարող է այնտեղ նույնպես գործել Եվրոպական դատարան։ Հիմա ասածս ինչ է, հա, մենք ունենք իմ համար շատ ավելի կարևոր թիրախներ են, գլխավոր դատախազը եւ նրա տեղակալ զինվորական դատախազը, իսկ ամենակարևոր դատախազը դա գերագույն գլխավոր հրամանատարն է, հանրապետության նախագահը, որը հանրապետական կուսակցության նախագահ լինելով գերագույն գլխավոր հրամանատար է, զորքերի հրամանատար, եւ ինքն է պատասխանատվություն կրում ոչ միայն զորքերում տիրող իրավիճակի համար, այլև այն ապօրինի իրավիճակի համար, որ մեր արդարադատության համակարգում է տեղի ունենում, ավելի ճիշտ անարդարադատության համակարգում։ Հիմա եթե մենք ինչ-որ մուտքեր պիտի փակենք, ես մտածում եմ ընդհանրապես Տիգրան Սարգսյանին չարժի այդ աստիճան կարևորել, ով է Տիգրան Սարգսյանը։ Պետք է փակել դատախազության մուտքերը, նույնիսկ զինվորական չէ, գլխավոր դատախազության, որովհետև Ախտամ Հովսեփյանի ենթական է Գևորգ Կոստանյանը, գլխավոր դատախազության մուտքերը եւ գերագույն գլխավոր հրամանատարի մուտքերը։ Կկարողանանք այդքան, թե չէ, չգիտեմ, ինչքան մարդ կհավաքենք, արդյոք գյուղացիները եթե այսօր հուղարկավորության արարողության մեջ չլինեին, կմիանային մեզ, չգիտեմ, փորձել պետք է, հիմա ես չեմ ասում, որ անմիջապես պետք է գնալ ու հենց այդ մուտքերը փակել, քանի քիչ ենք մի քիչ այդքան էլ իրատեսական չի, գուցե հնարավոր է մի քանի հոգով, բայց պետք է մտածել ճիշտ թիրախավորը, սա եմ ասածը, ճիշտ թիրախների, ճիշտ թիրախավորել խնդիրը, իմանալ ում ենք հասցեագրում այդ խնդրի պատճառները ու նոր անցնել գործողությունների։ Ինչ վերաբերում է գործողություններին, կարծում եմ պրոֆեսիոնալ հասարակական կազմակերպությունները կզբաղվեն այդ ընտանիքներին իրավական պաշտպանություն, աջակցություն ներկայացնելով, հուսամ, որ նաև Ամբաստանյանին համապատասխան ռազմական ոստիկանության ճիրաներից կփոխեն, որպեսզի գործը ոչ թե կոծկվի, այլ բացահայտվի, հասարակական կազմակերպությունները այդ խնդիրները իրանց վրա կվերցնեն։ Հիմա մնում է մենք մտածենք մենք ինչ ենք անում, ինչքանով ենք այս խնդիրը դիտարկում ընդհանուր բանակում զինծառայողների խաղաղ պայմաններում զոհվելու համատեքստում, կամ ինչքան ենք դա դիտարկում եւ կամ, կարելի ասել եւ կամ, ինչքանով ենք դա դիտարկում ընդհանրապես իրավապահ համակարգի այլասերության համատեքստում։
Ուղղակի ես որոշ շեշտեր ուղղեցի, շեշտեր դրեցի նպատակ չունեի առաջարկներ անելու, միակ առաջարկս դա է, որ ճիշտ թիրախավորենք ու ճիշտ հասցեագրենք մեր պայքարը։ Ուրեմն ինչ վերաբերում է թիրախներին, ես համաձայն չեմ Ծովինարի հետ, որ վարչապետը եւ Սերյան Օհանյանը թիրախ չեն։ Ինչքան էլ նրանք պաշտոններ են նրանք պատասխանատու դրա վրա, մենք չենք կարող թողել նման թիրախները եւ նրանք փորձեն բոլորին, ասենք նրանք էական մարդիկ չեն եւ բոլորը տանենք մի թիրախի վրա։ Մենք պետք է բոլոր թիրախներին, ովքեր որ պատասխանատու են, հատ պատասխանատվության ենթարկվեն։ Դա ավելի շատ ավելի արդյունավետ է, քան դրել մի պատասխանատվություն տանել ամեն ինչը վերև։ Բոլոր թիրախները ջարդել իհարկե տանում են մինչև վերև, բայց կոնկրետ վարչապետ Տիգրան Սարգսյանը, որը որ ինձ համար Ապոլինի վարչապետ է, կարող նշանակված է Ապոլինի նախագահի կողմից, եւ Սերյան Օհանյանը, որը կառավարության անդամ է, նրանք կոնկրետ իրենք են ի պաշտոնե պատասխանատուն։ Եվ նրանց պետք է անպայման թիրախը հենց նրանք, հենց ճիշտ թիրախներն են գործում, ես համարում եմ, որ անպայման Սերյան Օհանյանը եւ վարչապետը պատասխանատու են այդ դեպքերի վերաբերյալ։ Հաջորդ բանը, որ ուզում ասել, բացի նրանից, որ բանակում նման սպանություն է եղել, որի համար հավաքվել են այսքան մարդիկ եւ բազներ են ներկայացնում եւ թիրախներ են հիմա փորձում փնտրել ով է պատասխանատուն, իհարկե դատախազությունը եւ դա իհարկե մտնում է դրա մեջ։ Այսօր տեղի ունեցել նաեւ մեկ այլ հանցագործություն, որ այստեղ կանգնած մեր ոստիկանները, որ փորձում են օրենք պահպանել եւ մեզ ինչ-որ հասարակական կարգ են փորձում թելադրել, այսօր տեղի ունեցել հանցագործություն, որ բանակը խառնվել է քաղաքացիական գործընթացների մեջ։ Դա սահմանադրության կոպտորեն խախտում է եւ այսօր այս ոստիկանները պարտավոր են միջամտել եւ չփոխել նման հանցագործությունը, բայց նրանք համագործակցել են կամ հանգործություն են ցուցաբերել եւ իրար հետ բանակի հետ միասին հակասահմանական գործունեություն են ծավալել։ Այո։ Ես գտնում եմ, որ դա պարտադիր պետք է տալ առաջ, եթե այսօր նման ինչ-որ միջադեպի դեպքում են բանակը հանում, դուք պատկերացրեք, եթե ինչ-որ մի քիչ ավելի լուրջ խնդիր լինի, ինչ կանեն։ Ես այդ խնդիրը համար շատ կարևոր է, որ ես ոստիկանության դիմում եմ, որ նրանք չենթարկվեն նման ապօրինի որոշումներին եւ կատարեն իրենց գործունեությունը, ոչ թե ապօրինի հրամաններին ենթարկվեն։ Հաջորդը, վարչապետ Տիգրան Սարգսյանը այսօր ճողոպրեց այստեղից եւ հարգելի ոստիկաններ, ձեզ եմ դիմում։ Ինչպես եք դուք ձեզ զգում, ո՞նց է ձեր արժանապատվությունը, արժանապատվության զգացումը, որ դուք նման մկին եք ծառայում, նման մոտ, որը որ փախտում է այստեղից եւ դուք ո՞նց եք ձեզ զգում, որ հիմա նման թույլ եւ չգիտեմ ինչ ձեր բնութագրեմ այդ մարդը, նա փախտում է, դուք էլ կազմակերպեք դրա փախուստը։ Սա ձեզ իդեպի գիտություն։ Եվ առաջարկում եմ կազմակերպել արդեն կոնկրետ վարչապետին եւ մնացած թիրախները ընտրել, կարելի է քննարկել նաեւ կազմակերպել երկուշաբթի թեկուզ վարչապետը կառավարության ղեկավարն է, որը նախարարները կառավարության անդամներ են։ Վարչապետը ի պաշտոնե պատասխանատու է նման բանի համար։ Եթե էական չի, հիմա կառավարության։ Ուրեմն Սերյան Օհանյանն առաջին հերթին պատասխանատուն, վարչապետը արդեն որպես Սերյան Օհանյանի ղեկավար եւ իհարկե ասենք հանրապետության նախագահ կոչված է, որը որ բանակի գերագույն Ես քայլեր դեռ հիմա չեմ կարող առաջարկել, բայց պետք է դա քննարկել եւ առաջարկներ լինեն, կարող քննարկել արդեն երկու օրը մեջ։ Ես կարևոր եմ համարում այդ գործունեությունը, հանցագործության մասին հայտարարություն դատախազության դիմել, ոստիկանություն դիմել, որ նրանք այդպիսի հանցագործություն են թույլատրել եւ դրան հետամուտ լինել մինչեւ վերջ, որպեսզի նման բաներ չկրկնվի եւ պատասխանատվության ենթարկվեն բոլոր մեղավորները, որովհետեւ առանց հրամանի, առանց որոշման բանակը չէր կարող դուրս գալ ինչ-որ մի գործողության։ Բասան եղել է հրաման, ով է հրամանը տվել, նաև Սերյան Օհանյանն ներկա է եղել այնտեղ։ Լավ, շնորհակալություն։ Ընդհանրապես ցանկացած նման պայքարի ժամանակ ճիշտ թիրախավորումը կարևոր գործողություններից մեկն է։ Այսօր անկախ ամեն ինչից մենք ճիշտ էր թիրախը ընտրված թե չէ, այսօր մենք ինքնաբուխ մեր բողոքի ակցիան իրականացրեցինք կառավարության շենքի առաջ։
Այն փաստը, որ այդ ակցիայից փախել է վարչապետը, կարող են ասել, չեմ ուզում շատ անդրադառնալ դրան, բայց իրականում առաջի ցանկացած գերատեսչության մեջ, երբ որ նման դեպք է տեղի ունենում, նախ եւ առաջ գերատեսչության ղեկավարն է պատասխանատու։ Այսինքն թիրախներից մեկը դա Սերյան Օհանյանն է, բայց ըստ էության իրավական առումով հաջորդ թիրախը դա Սերժ Սարգսյանն է, հա, որտեղ Սերյան Օհանյանին նշանակում է այդ լիազորությունը Սերժ Սարգսյանի իրավաբանորեն Սերժ Սարգսյանի վրա։ Այսինքն մենք հիմա ուղղակի թիրախավորենք միայն վարչապետին, վարչապետ կոչվածին, կարծում եմ սխալ է։ Այն ինչ արել ենք, լավ ենք արել ու իրանք հերթով թող պատրաստեն, թե ամեն մեկը որ ծագիցա փախնելու։ Բայց ես կարծում եմ, որ հաջորդ մեր թիրախը պետք է չլինի վարչապետը ուղղակի նոր։ Այո, հանցագործությունն է տեղի ունեցել։ Այո, հանցագործությունն է տեղի, ընդդատությամբ։ Հանցագործությունը բացահայտել ոչ թե հանցագործությունն եմ թիրախավորում, հանցագործությունը տեղի ունեցել, այլ թիրախավորում ես այն կառույցներին, ովքեր որ պատասխանատու են այդ հանցագործության համար, ու նաև թիրախավորում ես այն կառույցներին, ովքեր որ ենթադրաբար, ասում եմ ենթադրաբար, քանի որ փորձն է ցույց տվել, ենթադրաբար այդ կառույցները կոծկում են այդ հանցագործությունը։ Հիմա թիրախ ունենք, ինձ թվում է Ծովինարը շատ ճիշտ թիրախներ է ներկայացրել ու պետք է շարժվենք մեր գործողությունները պետք է անենք մեր առաջ ունենալով նշած Ծովինար թիրախները։ Առաջարկ։ Հիմա որ եք անգնդեղ որից է բան առաջարկս երկու շաբթի օրը իրավաբանների հետ հիմա նախ կարելի ես էլ եմ իրավաբան, բայց քրեական իրավունքի մասնագետ չեմ։ Իրավաբանները թող իրաց տեսակետը հայտնեն, թե հերթականությամբ որ մարմիններն են ըստ էության, ես գիտեմ, բայց ավելի կոնկրետ թող ասեն, որ մարմիններն են դրա համար պատասխանատու։ Ու մենք մեր պահանջների մեջ պետք է լինի իմ կարծիքով զինդատախազի հրաժարականը։ Իմ կարծիքով։ Վարչապետին դեպ, ասենք Սերժ Սարգսյանին, չի վարչապետին։ Ասենք ես ես գաղշ մթնոլորտի մեջ ապրողների պաշտպանը չեմ, էլի, բայց ասածս հետևյալն որ ճիշտ պետք է։ Մերիքյանարի դու դրա մասին խոսա։ Ես ասել ինչ-որ պատկերացնում եմ։ Ստանջանը որ բաղ բյուջեն ասել։ Ընկերներ, ես այսօր պատահական ստեղով անցնում էի ու համոզված եմ շատերը պատահական անցել են մարդիկ ու կանգնել են մի հատ նայեն թե տեսնեն ստեղ ինչա կատարվում։ Հարցը հետևյալն է։ Տեսանք այստեղ զոհված զինվորների մայրերին, իմացանք, որ պիտի ուղարկավորելուց առաջ բերեին սպանված զինվորին հանրապետության հրապարակ, խոչընդոտվել է եւ չի հասել այստեղ։ Եվ ընդհանրապես միայն այդ փաստն է այնպիսի խթան հանդիսացել այսօր պաշտպանության նախարարի համար, որ իրենք խառնվեն իրար ու ինչ-որ լուծում տանեն հարցին, որ Հայաստանի Հանրապետության, որը այս երկիր մոլորակի 194 հանրապետությունների մեջ երևի ամենափոքրերից մեկն է, չհաշված են Լիլիպուտ կղզիներն ու պետությունները, որին այսօր ամբողջ աշխարհն է նայում, որի տաղանդներով, որի բիզնեսմեններով, որի բարերարներով հպարտացողներ կան երկրից դուրս, բայց այսօր այստեղ կանգնած է մի կողմում ժողովուրդ, մյուս կողմում բացակայ հայացքներով ոստիկանություն, որը ես էլի արձանագրում եմ որպես լավ փաստ, որտեղ նախկինում ես տեսնում էի ոստիկաններ, որոնք արյունակալած աչքերով նայում էին մարդկանց ու պատրաստ էին իրար հոշոտելու։ Ամեն պահի, երբ որ իրանց հրաման կգար, հարձակվել։ Բայց այսօր սա վերնիսաժը չի ու սա Ավանի ծաղկի փողոցի շնակռիվները չի, որ բուլդոգներին ասեն իրար վրա հարձակվել։ Այսօր մենք արդեն այդ դրության մեջ չենք։ Այստեղ հավաքված է այսօր Հայաստանի մտավոր էլիտան։ Ընդամենը այսքանին եմ ես տեսնում, որտեղ 530,000 մարդ, ով
նույնպես գիտակցել էր այս ամեն ինչը, հիմա արդեն ստեղ չի։ Որոշները հիասթափվել են, որոշները մտնում են 55,000-ի մեջ, ովքեր արդեն արտագաղթել են, որոշները դուք եք, որոշները մենք ենք, ու որոշները փախան այն մուտքից։ Լսելով մեր երգը, արհամարեցին իրանք, որտեղ իրանք են իշխանական լիազորությունների կարող է այս երկրում, ոչ թե մենք, բայց պիտի ով լինի, ով պիտի իշխանությունը կրի երկրի մեջ։ Ժողովուրդը, չէ՞։ Եվ հարգելիները, ես այսօր մի հատ հաղթանակ եմ արձանագրում։ Ես չգիտեմ ոնց է լինելու հետագա ընթացքը եւ ինչ է լինելու, բայց այն որ այսօր հաստատ որոշ մարդիկ խայտարակված են քնելու, որովհետեւ որոշները թողեցին, որ որոշները փախնեն, իսկ այն մյուսը իր երազում այսօր լսելու այն երեխեքի ձենը, ով որ սովորում է համալսարաններում վճարովի տեղերից դուրս թռած, որովհետև ինչ որ մեկի երեխան պիտի անվճար սովորի, ու այն երեխեքը, ովքեր այսօր գուցե իրանց ծնողի հետ կոնֆլիկտ ունեն, ուստեղ եկել կանգնել են։ Եվ հիմա ուստի ես առաջարկում եմ միայն մի բան, այլևս չի կցը, ես այդ բառը չգիտեմ ոնց է հայերեն, չի կցը չանել էլ ոչ մեկի հետ, ոստիկանա իրար հարգեք, չեն հարգվի, չեն հարգի, չի լինելու ոչ մի կոմպրոմիսային տարբերակ, պարկում եք, պարկեք, չեք մուծում, մի մուծեք, դեմ եք, բողոքեք, դուք վստահ եղեք, որ որևէ մեկը այս պետության մեջ չի կարա ձեզ պարտադրի, որ դուք անեք, այն ինչ որ ձեզ տրված է օրենքով, այս մարդ ուզում է պարտվի, թող պարտվի, ով եք դուք, որպեսզի արգելեք, ոստիկանին կարելի է կանգնել, մեզ չի կարելի կանգնել, սպանք այդ առաջարկը, միտինգային բան չկա հարգելիս, պետք է արձանագրել մի քանի փաստ, որ այսօր նենց չի, որ այսքան մարդ հավաքվել է, բանի չասավ, այսօր շատ մեծ հաղթանակ է տեղի ունեցել, հիմա առաջարկը հետևյալն է, երբ որ վաղը չեմ ուսորը կզեկուցի վարչապետը հարց ինչ որ բյուջեի նախագիծ հա կառավարության ծրագրի վերաբերյալ հնչեն կոնկրետ արգումենտներ, կոնկրետ պահանջներ, բարձրացվի այդ հարցը եւ այն բանից հետո եթե արդյունքի չասի ամեն օր նույն ժամին, նույն տեղում մարդիկ գան եւ հավաքվեն ու այս նույն տարբերակով ամեն օր կշատանան։ Մենք ոչ մի բանի հավատացեք այս պետության մեջ հնարավոր չի հասնել, եթե մենք ամեն օր գոնե 15-ով չշատանանք։ Լռում եք, ուրեմն դուք համաձայնվում եք, որ այս մարդու հոդվածի պետության վաղճա։ Եթե լռում եք, ուրեմն համաձայնվում եք։ Պետք է այս ամենը պետք է շարունակել։ Միայն իմ առաջարկը ես կոնկրետ չեմ կարող ունենամ առաջարկ, որտեղ բոլորից մեկն եմ ես։ Հիմա ես կփոխանցեմ նրան ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, անունս էլ Սյուզի է։